ասենք ԿԳՄՍ ոլորտի փոխնախարարն է Արա Խզմալյանը։ Իմ կարծիքով մշակույթից ոչինչ չհասկացող մի անձնավորություն, բյուրոկրատ, փայլուն բյուրոկրատ է, բայց բացարձակապես մշակութային ոլորտը չի պատկերացնում։ Ես ունեմ ծրագրեր, որ մշակութային տնտեսագիտության գործիքակազմի օգտագործմամբ մենք կարող ենք մեր մշակույթի ոլորտը դարձնել շահութաբեր, հենց թեկուզ բյուջեի առումով։ Մեծ Բրիտանիայում մշակույթի ոլորտը բյուջեն հարստացնող գլխավոր խողովակներից մեկն է, Հայաստանում ոչ։ Ինչու՞, որովհետև սխալ քաղաքականություն է վարում։ Ես ներկայացրել եք ձեր ծրագրերը, օրինակ Խզմալյանի երկրորդ ամիսն է, դիմել եմ, որ այդ հարցով հանդիպեմ փոխնախարարի հետ, այդ ժամանակը չկա, այդ հնարավորությունը չկա, այսինքն գիտեք, այսինքն դռները փակվում են, խնդիրները լուծել ցանկացող մտավորականի առաջ։ Ես հիմա կփորձեմ նույն խնդրով հանդիպել նախարարի հետ, կփորձեմ դանել, որովհետև իմ առաջարկը այնպիսին է, որ անհնար է, որ դա չիրագործվի։ Դեպ թող պատմության մեջ մնա, մենք դա կարող ենք իրագործել, ի դեպ ասեմ, մենք դա կարող ենք իրագործել, որովհետև ամեն ինչին ոչ ասելը դարձել է Հայաստանում արդեն պրակտիկա։ Մենք Շուլավերի համայնքում էինք, գիտեք, միակ հայկական ջուղն է Բորչալովի գավառում, հին Մարնելուի շրջան, Վրաստան, շրջապատված ադրբեջանական ջուղերով։ Այնտեղից խնդրեցին, ասացին 30 այբենարան են խնդրում։ Ես դիմեցի ԿԳՄՍ նախարարություն, մերժում ստացա, բայց շուտով գնալու ենք Շուլավեր, համահայկական գրողների միությունը շուտով գնալու է Շուլավեր, այդ 30 այբենարանը արդեն ձեռք ենք բերել ու տանելու ենք մենք մեր նվերը։